zaten yes de araçlar gibi tamamen erik mi var bunu yas. Yes an tanar bas yeri bu var hanım ben var. Tekin na haramın çıktı da ama orası yeri bu ankam ben var hanım var. Ay boş değil ankam. Kani vur ins çen tovel ese tam ben hanım. Konkret ilan asılın vur çen tovel. Այդ երիկունը բարձ ճիշտ ասում եմ ինչպես է եղել։ Ես զանգում եմ իմ կնոջից, որը Երևանում է մտնում, ու ասում եմ, քանի որ ստեղ համակարգային խաոս է, չեմ հասկանում ինչա կատարում, ասես միゃ։ Տիկին նախարի ես չեմ հեռադրում, քանի որ ինքը սրտանց ամեն ինչ ուզել է, ես բարձ ասում եմ։ Ինքը սկորիով, գիշերվա 2-ից, ժամի 4-ի եկել է ասել Ստեփանակերտ։ Իմ մեքենաս որը սեդան մեքենա է, ես այդ սիտենները բանում արել, ամեն ինչ մեջը դրել, ու արդեն իրան այդ փոքր բաները շատ արժեքավոր բաներ են, որոնք հիմա երկուսը ռուսական արվեստի թանգարանը ցուցադրվում են, ռուսական ավանգարդի նկարները շատ լուրջ բաներ են, որը Հայաստանի համար բացառիկ բանա նման բան չի եղել։ Այդ նման բաները շատ լուրջ էլի թանգարժեք, մի մասը նաև այդ մեքենայը, մի մասը İran, İran hep mekana yok. Galis şu şinansının zangım hem Grigori Martirosyan'ın. Asıl Tovek yes es mekana ve sahçı kahe tanem Tovek Goris. Goris hiç İran'ın var. İstemek var. Bire var. Kina el bat gira sumek da artı nam siyer resmek mekana el et bağına. Ta yeri gönül aranızda. Boru voçmek çikiti tanım. Asin kani orada նենց բաներ է եղել, որ կարող այն մանան ընդհանրապես ուժի բաներ կատարվի, դեռ բանը ռուսական ֆրանսիական իմպերիալիզմի աշխատանքներ է եղել, ու գործել են ու այդ ասում են էսա զանգեք, էլ է նույն այդ ինչ-որ քննարկումներ է եղել, հեռախոսները անջատել են, ոչ մի բան չեն եղել, դե հիմա պատկերացրեք իմ վիճակս, թուրքերը արդեն եկած, արդեն այդ շուշիի մոտակայքում են, այդ ծորը ով Արցախը լավ գիտեն, ով մարդեն Իրանսն է։ Ես այդ աղջիկան եմ ենա այդ մեքենայով։ Ասում եմ գնամ։ Ասում ոչ մի տեղ, մի կամ մի գնամ։ Հիմա ինքը մեքենայով եկավ։ Տղերքին էլ Գորիս ծանոթներ ունեի, զանգեցի ասել տղերք, ինչքան մոտիկ կարում ենք էվակուատոր բերեք, որովհետև մեքենաս էր այսպես վիճակում, չխորանամ ինչ պատճառ է։ Եկավ հասարունդը, էվակուատոր եկավ, ինքը նստեց մեքենայի, էվակուատորը բարձրացին, մեքենան բարձրացին, ու ինքը այդ երկրորդ տարհանումով այդ արջի դարձ։ Ես դա ինչի համար եմ ես ամենի պատմում, որ բոլորի համար պարզ լինի, ինչ վիճակ է եղել, որ Տիկին նախարարը ինքը հասկանալու ոնց թե աստատերան ինչի դա, ոնց թե ինքը ինչի գնա, ինքը հանգիստ ասում է, այո, ես ասեմ է թուղթը գրել, ու այդ թուղթը չի գրել։ Երկրորդ զանգում եմ ասում եմ, գոնե միջև Գորիս այդ ամենը տարվի, էլի չթույլ է տվել։ Տոյս եթե դա չլներ իմ անձնական բաները, այդ դա ամենը ներկման ադրբեջանցիների վերահսկողության կա։ Հիմա այս հանձնաժողովը ինչ կատարվում է, ես շատ ուրախ եմ, քանի որ սա պիտի սաղում անցնի քրեական դաշտ, օրենսդրական դաշտ, ու սա պիտի համապատասխան գործի բանալի ու հասկացվի, քանի որ եղել է կոնկրետ հանցագործություն, Արցախի պատմամշակութային արժեքները մնացել են թշնամու վերահսկողության տակ, որից մեր թանգարանի ֆոնդներ էր, բայց արդեն ես այդ ֆոնդը չէի հասցնի, քանի որ նորից բացատրեցի, ինչ վիճակ է եղել, ու եթե մենք էլի այս ձևի նստենք, քննարկենք և վերջացնենք, և դա ընթացք չի եղել ամենին, ես համարում եմ, որ
շատ կարևոր է, որ այս ամենը պիտի անցնի այդ բանը, ու մեղավորներ մեզ պետք չի քանդրել մոլերը ինչ-որ սենց ցածր բողակներում, այլ պետք է հասկանալ, ինչու այդ համակարգը, որը հստակ որը Հայաստանի պարագայում աշխատել է, Հայաստանի բոլոր թանգարանները արդեն իրանց իրերը արդեն պահած էին, պատրաստ էին տարհանման ժամանակ, ինչու ստեղ դա կատարվել է, եւ իրանց պատկաների իրերը եկել են Շուշիից հանել, իսկ մեր մոտ դա չի կատարվել։ Այդ հարցը շատ կարևոր հարց է, եթե մենք այդ հարցի պատասխանը չստանանք, եթե մենք այսքանից հետո ինչ մեր հետ կատարվել է, եթե էլի ինչպես եղել է այս վերջին 54 տիրից հետո, էլի այս ամենը սենց անցնի գնա, ինձ թվում է մենք լավ բաների չենք հասնելու, քանի որ պատերազմից հետո մենք արդեն լրելու ինչ-որ բան չունենք, իրավունք չունենք, եւ բոլորը ճիշտը, ես պատասխանատվություն, որ ասում եմ, ես չեմ ակնկալում, որ ինչ-որ մեկը պիտի, ես ակնկալում եմ, որ այդ մարդը հասկանա, որ ինքը մեղավոր է, ու ինքը ընդունի այդ մարդի, ովքեր մեղավոր են, իրանք ընդունեն, որ իրանք մեղավոր են, ու ես չեմ ակնկալում, որ իրանք պիտի գնան ինչ-որ տեղ կամ այդ իրանց մեղավորությունը նստեն, ես տրակողմից չեմ, ես ուզում եմ, որ անձամբ մարդի, ովքեր մեղավոր են, ասեն, այո, մենք մեղավոր ենք, ու չգիտեմ նրեխ արդեն հետո ինչ կլինի, որովհետև մենք միջև չհասնենք այդ վիճակին, մեզ մոտ ոչ մի բան չի ստացվում։ Պետ եմ ուզել ասել, հասկանում եմ, որ այս վիճակը ձեզ եմ հասկանում, պարոն Խզմանյան ձեզ եմ հասկանում, բայց դուք էլ ինձ էլ հասկացեք, որ մենք հայրենիք ենք փորձելու, իսկ հայրենիք, որ փորձում ես, սա մի քիչ ուրիշ վիճակի մեջ ես էլ լինում։ Ու պրիտոմ ես 8-7 տարի նախագահի խորհրդական եմ աշխատել, ու այդ ամեն խնդիրները ներսից գիտեմ, ահազանգել եմ, ամեն ինչ արել եմ, ով իմ ճանապարհս գիտի, ես ակտիվ այդ դրա համար բան պայքարել եմ, ու ցավոք չի ստացվել, ես մենք ստացել ենք այն ինչ ունենք, հիմա մենք պիտի ինչ մեր հետ կատարվել է, այդ ամենը պարզ, եթե մարդ գիտի, բոլորը գիտեն, որ իրանք, ամեն մեղավոր գիտի, որ ինքը մեղավոր, բայց պիտի ինքը հասարակության դեմ ասել, այո, ես մեղավոր, ոչ թե սկսեն ինչ-որ բան է պատահել, դու եթե ասում ես, որ դու քո մեղավորությունը ընդունում ես, առաջինը այդ մարդն է ազատում այդ ամենից, երկրորդն է բոլորի համար ակնհայտ է լինում, որ հաջորդ անգամ այդ սխալները չլինի, մեր մոտ համակարգային խնդիրը պատերազմի ժամանակ, ու միայն մշակույթի առումով չէ, ամբողջ, եւ այդ տարածքների այդ մոլորությունը չգիտեմ, նու տամինգով դնենք, այդ համակարգային խնդիրը պետք է հասկանա, ինչն է պատճառը, ես գիտեմ ինչն է պատճառը, բայց այդ առումով ընդհանրապես չեմ ուզում նախոսամ, մենք որովհետև հավաքվել ենք մշակութային այդ ժառանգության խնդիրները քննարկելու, ու քանի որ օրակարգում երկրորդ խոչընդոտներն ապրած, ես ստիպված եմ այդ ամենը ասել, եթե ես այսքանը չասեի, ու ես հավաքված ես ամեն ինչ այս քննարկումը, կլինի ելի շարունակական, ինչ-որ հերթական, ինչ-որ սենց մի հատ քննարկում։ Շնորհակալություն։